նա լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծ, մի րոպե, որ նախագիծներ, երկրորդ ընթերցման չսխալվել է առաջին ընթերցման նախագիծ, քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, հիմնական զեկուցող ֆինանսների նախարարի տեղակալ Արման Պողոսյան, խնդրեմ պարոն Պողոսյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարկային օրենսգրքում լրացումներ նախատեսող այս նախագծի ընդունումը մի քանի նպատակներ է հետապնդում։ Առաջինը, մարզերում քաղաքաշինական և տնտեսական ակտիվության խթանումն է, հատկապես կարճ և միջին ժամանակահատվածում։ Հաջորդը, բնակարանային խնդիր լուծելու մտադրություն ծրագրեր ունեցող մեր քաղաքացիների կողմից, համապատասխան ու նաև կառուցապատողների կողմից, որոնք որ կառուցապատման ներդրումային ծրագրեր պետք է նախաձեռնեն, ժամանակի մեջ որոշումների կայացումը առաջբերելն է, և երրորդ հիմնական նպատակը հիփոթեքային վարկերի սպասարկման գծով վերադարձվող եկամտային հարկի գումարների անշեղ աճը զսպելն է երկարաժամկետ հեռանկարում, ինչու, որովհետև ֆինանսների նախարարությունը տարբեր առիթներ է ունեցել հայտարարելու, որ այս համակարգը ունի մեկ հիմնական բացասական կողմ, և դա եկամուտների վերաբաշխման վրա անհամարժեք ազդեցությունն է, այն իմաստով, որ համակարգից օգտվում են հասարակության հիմնականում միջին և բարձր եկամուտ ունեցողները, և երբ մենք նայում ենք եկամտային հարկի արդյունավետ դրույքաչափը, ապա բարձր և միջին եկամտային խմբերում գտնվողների համար եկամտային հարկի արդյունավետ դրույքաչափը էականորեն ավելի ցածր է, որովհետև վճարում ու ամբողջությամբ կամ մասամբ հետ են ստանում, քան այն քաղաքացիների եկամտային հարկի արդյունավետ դրույքաչափը, որոնք այս համակարգի շահառուչ են։ Եվ փաստացի կարող ենք ասել, որ եկամտային հարկը ռեգրեսիվության տարրեր է պարունակում իր մեջ, և հետևաբար կառավարությունը հայտարարել է, որ պետք է դուրս գալու ռազմավարություն լինի այս համակարգից, և եթե հիշում եք, 2021 թվականի տարեվերջին ընդունվեց օրենք, Երևանը գոտևորվեց այս տրամաբանությամբ, և որոշակի ժամանակացույցով սահմանվեց, որ համակարգի կիրառությունը կդադարեցվի Երևան քաղաքում, և վերջնաժամկետը 2025 թվականի հունվարի 1-ն է, այսինքն այդ ամսաթվից հետո ստացվող վարկերի մասով այլևս հիփոթեքային վարկերի սպասարկման տոկոսների վերադարձ չի կատարվի, իհարկե մեկ բացառությամբ, այն դեպքում, երբ խոսքը այնպիսի բազմաբնակարան բնակելի շենքից բնակարանի գնման մասին էր, որի շինարարության թույլտվությունը տրվել էր մինչև 2022 թվականի հունվարի 1-ը, ապա նշված ժամանակային սահմանափակումները այդ գործակների նկատմամբ կիրառելի չեն լինելու։ Հիմա նույն տրամաբանությամբ, մոտավորապես նույն տրամաբանությամբ, բայց ավելի երկար ժամկետներով առաջարկվում է նույն լուծումներ ունենալ նաև մարզերի համար, հետևյալ մոտեցումն է ընտրվել՝ Երևանին հարակից մարզեր և Երևանին ոչ հարակից մարզեր, Երևանին սահմանակից մարզերի համար առաջարկվում է արտոնության կիրառությունը դադարեցնել 2027 թվականի հունվարի 1-ից հետո ստացվող հիփոթեքային վարկերի գծով, իսկ մնացյալ 27 թվականի հունվարի 1-ից հետո, իսկ մնացյալ մարզերի մասով 2029 թվականի հունվարի 1-ից հետո, իհարկե բացառություն նախատեսելով սահմանամերձ բնակավայրերի համար, և վերջին փոփոխությունը, որ այս նախագծով առաջարկվում է, վերաբերում է վերադարձվող եկամտային հարկի եռամսյակային առավելագույն սահմանաչափին, որը գործող օրենսդրությամբ սահմանված է 1.5 միլիոն դրամի չափով, նախագծով առաջարկվում է կիսով չափ նվազեցնել և սահմանել 750 000 դրամի չափով, տրամաբանությունն այն է, որ առաջին համակարգին հաղորդվի ավելի շատ, ավելի ընդգծված սոցիալական նշանակություն, և երկրորդ, որ կրկին զսպվի հետագա աճը, որովհետև մենք հետաքրքիր ու ուշադրության արժանի վիճակագրություն ունենք, 2023 թվականը ամփոփել ենք շուրջ 52 միլիարդ դրամ վերադարձով, 52 միլիարդ 23 թվականը, 22-ը 36-ու կես, այս տարի գնահատվում է շուրջ 80 միլիարդ,
Այսինքն, սա ֆիսկալ կայունության առումով շատ կարևոր ուշադրության արժանի հարց է, եւ հետեւաբար նախագծով առաջարկվում են այս լուծումները, որը մեր կարծիքով հավասարակշռված է այս երեք նպատակներին միաժամանակ հասնելու տեսակետից։ Բնականաբար նախագծով առաջարկվող լուծումներին հետադարձ ուշ չի տրվելու, եւ մեր բոլոր այն քաղաքացիները, ովքեր շահառու կամ մասնակից են դարձել այս համակարգին այդ պահին գործող կանոններով, իրենք կշարունակեն մինչև իրենց հիփոթեքային վարկի գործողության ավարտը շահառու մնալ նույն պայմաններով, եւ նախագծով առաջարկվող խստացումներն իրենց վրա չեն տարածվելու։ Թերևս այսքանը, եթե լինեն հարցեր, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալ եմ հարցերի հետ։